Երևանի ներքաղաքական կյանքում ձեր գնահատմամբ ինչ մթնոլորտ է հիմա։ Դե եթե անկեղծ Երևանում չկա քաղաքական կյանք։ Չի եղել։ Չի էլ եղել, հա։ Բայց շարժումը ինչի մասին է։ Այդ շարժումը իշխանության համար պայքար է, որը քաղաքականության մեջ ամենավերջին բանն է, որ պետք է լինի, իմ կարծիքով։ Ինչի եք նսեմացնում շարժումը։ Շարժումը չեմ ես նսեմ, բոլոր շարժումներն են միտված են եղել զուտ իշխանապողության Հայաստանում։ Այսինքն այն ծրագրերը, այն նպատակները, այն տեսիլը, որը պետք է ժողովրդին առաջարկվեր որպես զարգացման ճանապարհ եւ դրանով շարժվեր այս ժողովուրդը առաջ, այն քաղաքական ներկայացող ուժերը Հայաստանում կամ քաղաքականության մեջ հայտ ներկայացրած ուժերը երբեք էլ չեն ունեցել, միշտ եղել է այս սրան մերժենք, հետո տեսնենք ինչ կլինի։ Ես մի շարժումն էլ նույնն էր, այնպես չէր, որ իրենք թաքցնում էին, ասում էին Նիկոլ լավը չի, իրեն հեռացնենք, հետո կորոշենք ինչ ենք անում։ Այնպես չի, Նիկոլ Փաշինյանը այդպես շատ լուրջ ծրագիր ներկայացրեց Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո, մերժում էինք Սերժին, հետո Նիկոլը գա, կտեսնենք ինչ են անում, դրանից առաջ էլի Սերժին էինք մերժում, չգիտեմ, հետո Քոչարյան Ռոբերտին ու այդպես շարունակ։ Միշտ մերժելու վրա եղել, դա քաղաքականություն չի, դա ժողովրդին զբաղեցնելու կամ ժողովրդի գործոնը օգտագործելով կամ գործոնը ճնշելով իշխանությունը վերցնելու կամ իշխանությունը պահելու միջոց է։ Խնոցին գիտեք, չէ՞, ինչ բան։ Իհարկե։ Այնքան են տանուն բերում, միջև Ղարակստանան։ Հա, բայց 21-րդ դարում լավ տեխնոլոգիաներ կան, որոնք թույլ են տալիս այդ քաղաքստանել վերել Արաքստանը։ Դե հիմա ես մեր քաղաքական կյանքի համար եմ ասում, այդ Ղարակը երբ պետք է ստանան։ Այդ Ղարակը գիտելիքի հարց է, ես կարծում եմ տեխնոլոգիաները դարձյալ թույլ են տալիս, որ հասարակության այն շերտը, որը ավելի ընկալունակ է եւ պատրաստ է իր վրա պատասխանատվություն վերցնել, ավելի արագ կրթվի, քան դա եղել է նախկին 30 տարվա մեջ, բայց ինձ թվում է այդ գործընթացի մեջ ինստիտուցիոնալ մասնակցության կարիք կա։ Ես դրա կողմնակիցն եմ եւ հետ ուղղությամբ քայլեր եմ անում։ Խորհրդարանական ընդդիմությունը այս ընթացքում ճիշտ պահեց իրեն։ Կամ ինչպես պետք է պահեր։ Դե ինչպես պետք է պահեր։ Ես կարծում առհասարակ այս աջակցել ամեն ինչով, չէ՞ որ թիկունքում շարժմանը։ Չէ, դե այդ մարդիկ են, մարդիկ են, ովքեր, ահ, շարժմանը, շարժումն դե աջակցում էր ամեն ինչով։ Այդքանն էր։ Դե ինչքան կար ռեսուրս, այդքանով աջակցում էր։ Ես չեմ կարծում, այնտեղ խորհրդարանական ընդդիմության մեծ մասը գոնե ներգրաված էր այդ շարժումը քայլերթին։ Այսինքն շարժումը խորհրդարանական ընդդիմության առավելագույն աջակցությունը ստացել է այստեղ։ Ես կասեմ ավելին, այդ շարժումը գեներացվել է եւ առանց խորհրդարանական ընդդիմության այդ շարժումը չէր լինի այն ինչ որ կար։ Կլիներ այնքան ինչքան հիմա կա, հա, այսինքն այդ մարդը Ագրացել Փազանը կգնար մարզերով, Երևանի փողոցներով, փոքր թափորով ու վերջ։ Դե հիմա էլ շարժման կազմակերպիչները, ղեկավարները հայտարարում են, որ սկսվում է հաջորդ ավելի վճռական ամփուլը։ Երբ է սկսվում։ Դե ժամկետ չեն ասում։ Հա, դե իհարկե միշտ ես հիշում եմ, որ դաշնակցությունը անցած այս շարժումից առաջ տեղի ունեցած շարժման ժամանակ ասացին, որ մենք գնում ենք նոր մարտավարությամբ հետ ենք գալու։ Նույնը կրկնեց այս շարժման առաջնորդը։ Ես դեմ չեմ շարժումներին, բայց ես ասում եմ, որ, այսինքն ես չեմ ասում այդպես թևավոր խոսք կա, որ բոլոր շարժումները չի, որ գործողություն են։ Այսինքն հենց այնպես շարժում անել, օդ շարժել, դրա իմաստը չկա, դա չկա։ Մոտենում են խորհրդարանական ընտրությունները, պետք է օդը տակ վայել, որ դե մենք ինչ ենք ուզում դրանից հապխում։ Եթե մի փոքր խումբ մարդ ցանկանում է ժողովրդին մոլորեցնելով մի ուրիշ մոլորեցրածների ժողովրդին մոլորեցրածներից իշխանությունը զորություն է դա կախված, ինչպես է։ Հա, բայց նպատակը իշխանությունը հայտնվելու համար իշխանության։ Հա, նպատակը սահմանադրական կարգ հաստատելը չի, այսինքն սահմանադրության մեջ ամրագրված Հայաստանի Հանրապետությունը կայացնելը չի։
ինքնիշխան, իրավական, ժողովրդավարական, սոցիալական պետություն։ Դրա մասին խոսակցություն չկա։ Միայն Նիկոլ Փաշինյանն է ասում միայն ժողովրդավարության մասին մեկ ու մեջ, բայց դա էլ ես գնահատում եմ որպես ուղղակի զուտ պոպուլիզմ, ընդունված մոդայա, որտեվ այս վերջերս էլ ասում են ինստիտուցիոնալ ժողովրդավարության մասին։ Իհարկե շատ վեհ գաղափար է, բայց իշխանության լծակներ ունեցող ուժը միայն հայտարարությունով չպետքի բավարարվի, մենք պետք է գործողություններ տեսնենք, հա՞, փոքր է Հայաստանը և անհնար է նկատել այնպիսի ֆունդամենտալ փոփոխություն, ինչպիսին կարող լինի քաղաքական դաշտի կայացմանը միտված քայլերը։ Այս ընթացքում մի կարևոր նախաձեռնություն էլ եղավ, դա Եվրամիության անդամակցման նախաձեռնությունն է։ Նախ ձեր վերաբերմունքը այդ նախաձեռնության նկատմամբ է։ Ես ընդհանրապես որպես հանրային դրսևորում դրական եմ գնահատում ցանկացած գործողություն։ Եվ այդ առումով այս նախաձեռնությունն էլ իհարկե ավելի լավ է, ինչ որ նախաձեռնություններ լինեն, քան դրանց բացակայությունը։ Ինչպես եղավ 2013-ին միջով։ Այո, այն ժամանակ ավելի վատ եղավ։ Հիմա դե հիմա այդ ռիսկն է պատահում։ Հա, այո։ Այո։ Բայց էֆեկտիվությունը, արդյունավետությունը այդ նախաձեռնության ես շատ ցածր եմ գնահատում, այսինքն ինք շատ խնդրահարույց է անցկացնել հանրաքվե մի երևույթի շուրջ, որը ստուգել մարդը, քաղաքացին ինչ է մտածում այդ արժեհամակարգի մասին։ Չէ, մեզ ոչ մեկը չի խանգարում, օրինակ, առանց հանրաքվեի տանել այդ քարոշչական աշխատանքը։ Այո, ինչու՞ չէ։ Եվ հանրությանը բացատրել։ Դե հանրաքվեն բարատ է ձեռքին, չէ՞, պետության։ Ում համար է այդ բարատը։ Եվրոպային ցույց տալու համար է, թե Ռուսաստանին համոզելու համար է, թե Իրանին հրահրելու համար է, ինչի համար։ Այդ տեսնում եք, այդ տես, երբ որ սկսեցիք հաշվարկել, արդեն գալիս է մտածելու պա։ Դե ինքը մենք մի անգամ սխալ հաշվարկել ենք, հիմա երկրորդ անգամ ինչու սխալ հաշվարկենք, չէ՞։ Ես կարծում եմ ինքնանպատակ է այդ process-ը հիմա սկսելը, չնայած կողմնակիցները հիմնավորում են, որ դա կավելացնի մեր անվտանգության երաշխիքները եւ այլն, բայց ես դրա համար չեմ։ Դեռ քաղաքական հիմնադրամը 10 միլիոն եվրո տվել է Հայաստանին։ Դե բայց դա առանց հանրաքվեի է տվել։ Չէ, առանց հանրաքվեի, ես ուզում եմ ասել, եվրոպական ուշադրությունը կա երկրի նկատմամբ։ Այո, իրավացիք։ Այո, կա եւ հավելյալ ուշադրություն գրավելը ավելի ճիշտ կլինի, եթե մենք այդ ինստիտուցիոնալ հիմքեր ստեղծենք ժողովրդավարության եւ Եվրոպայի հետ ունեցած մեր պարտավորությունները կատարենք, քայլեր ձեռնարկենք այդ պարտավորությունների ուղղությամբ, օրինակ առաջարկա հնչել, որպիսի ձևավորվի նախարարություն, բայց կարա նախարարություն չլինի։ Ինչի նախարարություն։ Եվրոինտեգրման, հա։ Ահա։ Կարող է նախարարություն չլինի, բայց առանձին կոորդինացիոն մարմին լինի, որը այդ ռեֆորմները իրականացնի կամ կաջակցի կառավարությանը այդ ռեֆորմները իրականացնել, կմշակի ժամանակացույց, ճանապարհային քարտեզ, առաջարկներ կանի, հանրությանը կներգրավի, մասնագետներ կներգրավի։ Դա ես կհամարեմ ռեալ աշխատանք, իրական գործողություններ, որոնք միտված են Հայաստանի ժողովրդավարացմանը եւ նաեւ Եվրոպայի հետ ինտեգրմանը։ Բայց այսպես դրոշակը վերցնել, վազել, ասելով մենք հանրաքվեինք, արել ուզում ենք Եվրոպա մտնենք, կներեք, դե ոչ մեկը լուրջ չի վերաբերվի։ Մենք հիմա այդպիսի այդ ճրբաժանում ենք գտնվում, թե դա ուներ ընդամենը մեր ժողովրդավարական հակումները ցուցադրելու նպատակ։ Ջրբաժանի առումով ես կարծում եմ այսօր աշխարհն է ջրբաժանի առաջ կանգնած։ Հա, բայց չմոռանաք, մեզ միշտ մեղադրում են։ Ով որոշեք։ Հա։ Դե որոշում կայացնելը ինքնին միայն հանրաքվեով չի։ Այդ որոշում կայացնելու կամ դրա դրսևորման տարբեր ձևեր կան։ Այդ թվում ես ասացի, մեկն էլ այդ ռեֆորմների առանձին համակարգող մարմինը։ Օրինակ համանդրություն փոխելը։
Սահմանադրություն փոխելուն էլ տալիս։ Ես հիշում եմ մեր վաղեմի զրույցներից մեկը, երբ դուք արտահայտում եք հոգուտ փոփոխության։ Այո, միանշանակ է, սուպեր վարչապետական համակարգը արդյունավետ չի եւ հիմա որ փոխենք, ասեն Ալիևը առաջարկեց պահանջել։ Չէ, բայց ամբողջ խնդիրը այն է, որ մեր փոփոխություն նախաձեռնողները պատրաստ չեն հրաժարվելու այդ մեծ լիազորություններից ու արտոնություններից կամ լավ պարտականություններից, որը դրված է վարչապետի վրա, եւ դա է մտահոգիչը։ Մենք չենք կարող երկու տարի մեկ սահմանադրություն փոխել, եւ պետքա հիմնավոր մոտենան։ Եթե մենք դա արած լինեինք, օրինակ 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, դա լրիվ այլ արդյունք կտար։ Այդ թվերին էլ խոսել են։ Այո, բայց հիմա գնալ եւ սահմանադրության մեջ մի քանի փոփոխություն անել, դրա մեջ էլ նաև հռչակագրի խնդիր բարձրացնել, այս փուլը կարծում եմ դա շատ շատ սխալ քայլ է։